Հայ մեծ գրող Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը փետրվարի 19-ը Հայաստանում պաշտոնապես նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Արմլու լրատվականը շրջերը Երևանի գրախանութներով զրուցել ընթերցողների հետ, պարզելու համար, թե ինչ գրականություն են նախընտրում կարդալ։ Առհասարակ գիրքն ինչ տեղ ունի իրենց կյանքում եւ այսօր ինչ նվերներ են պատրաստել իրենց մտերիմների համար։ Նվիրել եմ աղջկա Հովհաննես Թումանյանի գիրք եմ նախընտրում ամենաշատը, որովհետև ինչպես գիտենք ինքը մեծ բանաստեղծն է ու չպիտի իրան արհամայնք, եւ որոշել եմ գեղարվեստական գիրք նվիրել Հովհաննես Թումանյանի։ Չեմ նվիրելու, ինձ համար եմ գնում սա։ Եվ երեխայի համար է, իր համար։ Այսինքն երեխային են եկել գրքի տոնը պատրաստում նվերան։ Երկուսից համար։ Կակ համ հերա դուդուշ։ Շատ հետաքրքիր գիրք է։ Ես եկել եմ ինձ գիրք ընտրել եւ իմ ընկերուհու համար։ Պալիկես եմ գնում, պալիկես։ Բոլոր նվիրելու եք պալիկին։ Իսկ ես գիրք նվիրում են։ Ինձ, ահա։ Բայց այսօր չգիտեմ նվիրելու են թե չէ։ Ճիշտ ասած, օրվա ընթացքում ես շատ զարմացա, որ հենց հայ ժամանակակից գրողների են շատ հարցնում։ Խանջանից եմ բավականին հարցրել, Արտա Սահմանյան գրողներից, հայալեզու թարգմանված Ջոն Գրինին են շատ հարցնում, նաև հաճախորդները շատ հարցնում են, խորհուրդ են մեզնից հարցնում։ Ընկերներիս եմ նվիրելու, Զարմուհուս եմ նվիրելու, ու դե ես էլ հաստատ կստանամ ընկերներից գրքեր։ Ինչ գրքեր էր գնել։ Շատ տարբեր, եկեք չասեմ, որ անակնկալ լինի իրենց։ Սարոյան, Ճիպրյան, պատրաստում եք դուք նվիրել։ Պատրաստում եմ նվիրել, ինձ համար եւս նախատեսում եմ գնել։ Ու մեկ նվիրելու։ Ընկերուհուս եւ պապիկիս։ Միայն գրքի տոնի հետ կապված այդ նվերն է, թե հաճախակի եք ընթերցում, միմյանց նվիրում։ Բավական հաճախ։ Ընկերուհուս պետք է գիրք նվիրա, ինքը նախընտրում է ռոս գրականություն։ Այստեղ հենց չեմ գնել գիրքը։ Սպասում եք ձեզ գիրք նվիրելու, ցանկանում եք ձեզ նվիրել։ Չգիրք։ Հա, ցանկություն կա, սիրում եմ կարդալ, չնայած ժամանակը շիերիքում։ Ինչ գիրք, երևի Սյունե Սևադա կամ Արամ Պաչյան կցանկանային։ Ընկերոջս նվիրելու եմ Ինֆերնոն, ու շատ կցանկանայի ունենալ Աննա Էլիսի գրքերից, Արտա Սամանյան գրող է, օնլայն եմ իր բոլոր գրքերը կարդացել, բայց գիրքը վերցնեմ ձեռքս, վանկով էլ կարդամ, շատ կցանկանայի։ Իսկ ահա մեզ է զրույցում Զանգակ գրախանութի մենեջեր Մանեն Ղազարյանը տեղեկացրեց, որ երիտասարդները այսօր հետաքրքրված են գրքերով եւ հատկապես մեծ պահանջարկ ունի մանկական գրականությունը, ի դեմս Թումանյանի հեքիաթների։ Քանի որ այսօր Թումանյան ծննդյան օրն է, փետրվարի 19-ին, երկար տարիներ է Հայաստանում նշում են դա մեծ շուքով եւ մարդիկ գալիս են գիրք են գնում, նվիրում են, միմյանց գիրք նվիրելու տոն են դարձրել, որովհետեւ դա հենց Թումանյանն է։ Իր ծննդյան օրը ինքը նվերներ է արել իր ընկերներին եւ դրանից է խորհուրդը գալիս նվիրել գրքեր մարդկանց։ Այո, քաղաքացիները չեմ զարմանում, որ իրար գրքեր են նվիրում, որովհետև գրատանն եմ աշխատում ու տեսնում եմ տարիների ընթացքում, թե ինչպես են մարդիկ ավելի շատ գրքեր գնում, ավելի շատ կարդում գրքեր, ըմպես որ այսօրը չեմ զարմանում մեր մարդաշատ գրատինից, եւ ինչ խոսք շատ երջանիկ եմ դրա համար, որովհետև գիրք շատ եմ սիրում, նվիրել եմ սիրում։ Ընթերցողների համար ինչ անակնկալներ եք պատրաստել, զեղչեր արդյոք։ Այո, ընթերցողների համար Զանգակ գրատների ցանցը պատրաստել է զեղչեր, յուրաքանչյուր երկրորդ գրքի համար 40% զեղչ։ Եվ նաև ստիկերներ թումանյանական, որոնք նվիրում ենք մեր հաճախորդներին։ Այո, ընթերցողները ավելի շատ ինչպիսի գրքեր են նախընտրում։ Էլի ասեմ, որ այս տարի զարմանալի է, բայց շատ տարբեր գրքեր են ընտրում, օրինակ նախորդ տարիներին մանկական էին ավելի վերցնում, գնում դպրոցները, ուսուցիչները երեխաների համար ավելի մանկական գրքեր էին վաճառում, բայց այս տարի ոչ, գեղարվեստական գրքեր, մոտիվացնող գրքեր, փիլիսոփայության մասին մի հաճախորդ ունենք, բավականին մեծ քանակի գրքեր գնեց հենց փիլիսոփայության մեր բաժնից, ըստ որ այդ զանազանությունն էլ զարմացնող է եւ հաճելի մեզ համար։ Ավելի շատ գնում են Արտասահմանյան գրականություն, թե մեր հայկական
Ոչ, նորից այս նախադասությունը ասեմ, ի զարմանս ինձ այս տարի ժամանակակից գրողներին ավելի շատ են կարդում, ավելի շատ են հետաքրքրված եւ վաճառվում են, բայց քանակային առումով այո, ավելի շատ արտասահմանյան գրականություն են վերցնում, բայց հայերեն լեզվով։ Գիրքը ընթերցելը ժամանակակից է, գիրքն էլ լավագույն նվերն է ցանկացած տոնին։ Իդա Եղազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր հրատվական։